Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը ներկայացնող հայկական 17 ընկերություն բրիտանական շուկային կներկայացնի ՏՏ ծառայություններ։ Հայաստանի գործարարների հանդիպումը բրիտանացի բիզնեսմենների հետ կարող է ներդրումային նոր հնարավորություն ստեղծել ոլորտը զարգացնելու համար, ինչ կստանան ու ինչ հնարավորություն կստեղծի 17 ընկերությունների համար այս հանդիպումները, լավ գիտի բիզնեսի աջակցման կենտրոնի տնօրենը։ Առաջին հերթին գործարար կապեր հաստատել, երկրորդ հերթին իհարկե չի բացառում ներդրումների պահը, ներդրումներ ներգրավել, երրորդ հերթին գործարար կապերի միջոցով խթանվում են նաև անձնակազմի զարգացման, նոր շուկաների բացման հնարավորությունները։ Արտադրված է Հայաստանում հետաքրքրի քմահաճ բրիտանացիներին, թե ոչ ժամանակը ցույց կտա, բայց մի բան հստակ է, որ կամրապնդվեն բիզնես կապերը երկու պետությունների միջև։ Հայաստանի տնտեսության տարբեր ճյուղեր ուսումնասիրելուց հետո Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանը շեշտեց, որ ֆինանսավորելն հենց ՏՏ ոլորտը։ Երբ մեր թիմը սկսեց ուսումնասիրել Հայաստանի տնտեսությունը, մենք արագ առանձնացրեցինք տեղեկատվական և հաղորդակցային տեխնոլոգիաների ոլորտը, որպես խոստումնալից ոլորտ, որը շատ արագ է աճում Հայաստանում։ Գիտելիքահեն ոլորտը օտարերկրյա ներդրումների համար կարևոր մագնիսի է վերածվել, որն աշխատուժի զարգացման համար կարևոր խթան է, արագացուցիչ և Հայաստանի համար տնտեսական հաջողության պատմության օրինակ։ ՏՏ ընկերությունների առաջարկվող ծառայություններն ընդգրկում են գրեթե բոլոր ոլորտները՝ վիրտուալ իրականությունից, եռաչափ անիմացիայից ու կրթությունից մինչև պատրաստի համակարգչային բիզնես ծրագրեր և բջջային հավելվածներ։ Սա մեծ հնարավորություն է և լոնդոնյան այս գործընթացի կամ այս միջոցառման փորձը կարծում եմ պրոտոտիպային պետք է դառնա նաև այլ երկրներում նմանատիպ թիրախավորված միջոցառումներ անցկացնելու համար։ Լոնդոնում կայանալիք բիզնես միջոցառումը բաղկացած է լինելու երկու հիմնական մասից՝ Հայաստանի և հայկական ՏՏ ընկերությունների մասին պրեզենտացիայից և հայկական ՏՏ ընկերությունների ու բրիտանական բիզնեսի ներկայացուցիչների միջև անհատական հանդիպումներից։ Գրիգոր Գևորգյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն,